Աղոթքներ լսող Աստված։ Ամեն անգամ, երբ որ աղոթքի ենք կանգնում, պիտի այս համոզումը ունենանք։ Աստված լսում է եւ իր ժամանակի մեջ, իր ձևով եւ իր նպատակների համար պատասխանում է։ Պատահական չէ, որ Տեր Հիսուս Քրիստոսի աշակերտները խնդրեցին, որ իրենց աղոթել սովորեցնի։ Իրենք գիտեին աղոթել եւ ամեն բարեպաշտերյա օրեգան մի քանի անգամ աղոթքի է կանգնում, բայց կարևոր է հասկանալ, սովորել, ապրել այնպիսի կյանք, որ մեր աղոթքները ուղղվեն առ Աստված իր կամքի համաձայն եւ այդ կամքը ճանաչողները կարողանան Աստծո առաջ գալ եւ աղոթել իր փառքի համար, իր նպատակների համար եւ իր ծրագրերի համար։ Թող Աստված ձեր բոլորի լուր աղոթքները լսի եւ մեզ սովորեցնի այս ընթացքի մեջ սրտով, մտքով, հոգիով, հավատքով, կյանքով, մեր բոլոր վիճակներով կանգնել իր առաջ եւ փնտրել իրենը եւ փառք տալ իր մեծության համար։ Ամեն։ Եկեք գանք Աստծո խոսքին եւ տեսնենք Աստված ինչ ունի մեզ ասելու այսօրվա հատվածի միջոցով։ Մենք շարունակում ենք սերտել Անգեի մարգարեության գրքից, հասել ենք առաջին գլուխ 13-րդ համար։ Լսեցեք Աստծո խոսքը։ Եվ Տիրոջ պատգամաբեր։ Սա 12 համարն է, պետք է խնդրեմ 13-ից։ Okay, ուրեմն թող սա։ Եվ Տիրոջ պատգամաբեր Անգեն Տիրոջ պատգամները հաղորդեց ժողովրդին ասելով. Տերն ասում է. Ես ձեզ հետ եմ։ Պիտի նորից կարդամ։ Եվ Տիրոջ պատգամաբեր Անգեն Տիրոջ պատգամները հաղորդեց ժողովրդին ասելով. Տերն ասում է. Ես ձեզ հետ եմ։ Եվ Տերն արթնացրեց Սաղաթիելի որդի Զորաբաբելի հոգին և Հովսեդեկի որդու Հեսու քահանայապետի հոգին և ժողովրդի ամբողջ մնացորդի հոգին ու գնացին ու աշխատեցին իրենց Աստծո զորքերի Տիրոջ տան վրա 6-րդ ամսի 24-ին Դարե թագավորի 2-րդ տարում։ Ամեն Աստծո խոսքին։ Երբևէ մտածել եք, եւ սա քաջալերող հատված է, երբևէ մտածել եք Աստված եւ Աստծո խոսքը ինչեր կարող են անել մեր շուրջը։ Աստված իր խոսքի միջոցով ինչպես կարող է մտնել մարդկային իրականության մեջ եւ փոխել մտքերը, վիճակները, կարգավիճակները։ Երբ որ սերտում է այս մարգարեական գիրքը եւ այս հատվածի վրա հետաքրքրական համոզում եւ քաջալերանքի խոսք ունեցա այս սերտողության արդյունքում։ Այսօր, երբ որ նայում ենք մեր շուրջը ու տեսնում, քարոզիչները քարոզում են, եկեղեցիներ իրենց գործունեությունն ու առաքելությունն են անում, բայց պետք եղած արդյունքը չենք տեսնում։ Պետք չէ հուսահատվել, պետք չէ վհատվել, պետք չէ որևիցե մի պարագայում կասկածի տակ դնել Աստված ինչպես է գործում, ուր է գործում եւ ինչ պարագաներում է գործում։ Ամբողջ Աստվածաշնչի մեջ միգուցե հնարավոր է այլ հատվածներ եւս գտնենք, ուր տեսնենք, որ Աստված եւ իր խոսքը ինչպես է մտնում մարդկային իրականության մեջ եւ շուտով արձագանք ստանում, բայց այս հատվածը բացառիկ է։ Առաջին գլուխ առաջին համարներից սկսած մարգարեական գիրքն ասում է, որ Աստծո ձայնը եկավ ժողովրդին։ Այս հատվածը վերջավորությունը, եթե հիշում եք, նշում է թագավորը, նշում է ամիսը եւ նշում է օրը։ 24 օր հետո Աստծո խոսքը պետք եղած արդյունքն է արձանագրում
մի ողջ ժողովրդի իրականության մեջ։ Ամբողջ ժողովուրդը առաջնորդներով, աշխարհական, հոգևոր, ժողովրդի մնացորդը բոլորը միասին լսում եւ հնազանդում են Աստծո խոսքին։ Սա մեծ քաջալերանք է այսօր մեզ համար։ Եվ նայեցեք մարգարեական խոսքը ինչպես է այստեղ նկարագրում. «Եվ Տիրոջ պատգամաբեր անգեն»։ Ինչ է, կարիք կար նորից ասելու, որ այս մարգարեն Տիրոջ պատգամաբերն է։ Ինչ է ասում այս հատվածը, ինչ է ցույց տալիս այս հատվածը։ Նախ լսողներին, որ որևիցե մի մարգարե, որևիցե մի հոգևոր գործիչ ինքն իրենից եթե խոսի, վայ իրեն։ Բայց եթե Տիրոջ խոսքերն է խոսում եւ հավատարմորեն խոսում եւ հաստատուն ու մնայուն կերպով խոսում, արդյունքը անխուսափելի է։ Եվ Տիրոջ պատգամաբեր անգեն Տիրոջ պատգամները հաղորդեց ժողովրդին։ 12-րդ համարը, որ անցնող շաբաթ տեսանք, հստակ կերպով ներկայացնում էր, թե Աստված ինչպես է շարժում եւ Աստված ինչպես է ժողովրդին հնազանդության առաջնորդում։ Եվ այդ հնազանդությանն ի պատասխան նայեցեք Աստված ինչ է ասում. Ես ձեզ հետ եմ։ Ես ձեզ հետ եմ։ Մի բան մտածեք այս նախադասության վրա։ Մի բան մտածեք այս բառերի վրա. ես ձեզ հետ եմ։ Ամբողջ Աստվածաշնչի մեջ այս խոստումը 5 դագարանից սկսած մինչև նոր դագարան բոլոր ժամանակների համար ամենամեծ խոստումն է տրված մարդ արարածին։ Արարիչ Աստված, տիեզերքի Տերը խոստանում է լինել բոլոր նրանց հետ, ովքեր լսում են իր խոսքը, լսում են իր պատվիրանները եւ հնազանդությամբ ապրում իր առջև։ Հետաքրքրական է տեսնել, որ այն վախը, որ 12-րդ համարում ենք տեսնում, այն երկյուղը, որով ամբողջ ժողովուրդը Աստծո առաջ եկավ եւ հնազանդության ընթացքի մեջ մտավ, այդ երկյուղը օգնեց ժողովրդին, որպեսզի Աստծուն եւ իրով լինելը կարողանան հստակ կերպով եւ փորձառաբար ապրել ու ճանաչել։ Մեր հավատքի կյանքում, մեր բոլոր վիճակների մեջ, Աստծո խոստումների մեջ գերագույն խոստումը, որի վրա ուզում եմ, որ այսօր մեր ուշադրությունը ու կենտրոնացումը պահենք, հետևյալն է։ Հնազանդ կյանքին ի պատասխան Աստված խոստանում է լինելու մեզանից յուրաքանչյուրի հետ։ Աստված այնտեղ է, ուր կա հնազանդություն։ Աստված այնտեղ է քաջալերելու, զորացնելու եւ այդ հնազանդ կյանքի համար պետք եղած ուժն ու զորությունը տալու։ Ուրիշ խոսքով, Աստված ինչ որ պատվիրում է, նաև պետք եղած առաջնորդությունն ու զորությունն է տալիս, իմաստությունն ու շնորհքն է տալիս, որովհետեւ մենք կարողանանք ապրել։ Հավատացյալի համար երբեք թող ինքնարդարացում չլինի։ Այս խոսքերը խիստ խոսքեր են, ով կարող է սրան հետևել։ Հիշում եք, ով ասեց նման բան նոր դագարանում։ Հովհաննեսի ավետարանում Հիսուսի անմիջական աշակերտներից ոմանք խրտնեցին, խռովեցին, երբ որ լսեցին Տեր Հիսուս Քրիստոսի արտասանած խոսքերը, ով որ չուտի իմ մարմինը եւ չխմի իմ արյունը, ինձ հետ բաժին չունի։ Ոմանք ետ քաշվեցին, քննադատեցին եւ Աստծո խոսքն ասում է, որ այլևս չէին
պտտում նրա հետ։ Երբեք եւ ոչ մի պարագայում ձեր կյանքում ու ձեր փորձառության մեջ երբեք Աստծո խոսքը գասկածի տակ չդնեք։ Եթե չենք հասկանում, եթե մեզ համար ընկալելի չէ, դա դեռ չի նշանակում, որ այդ խոսքը կասկածի, քննարկելու, քննադատելու եւ իր արժեքը, իր զորությունը եւ ազդեցությունը հարցի տակ դնելու ենք։ Աստված, երբ որ իր խոստումով խոստանում է մեզ հետ լինել, ցույց է տալիս, որ այդ ներկայությունը կյանքեր է փոխում եւ այդ ազդեցությունը գործնականում պետք է դրսևորվի յուրաքանչյուրիս կյանքում։ Ժողովուրդը մի նոր իրականության առջև կանգնեց։ Երբ որ հնազանդությունը եղավ, հնազանդությանն ի պատասխան Աստված իր ներկայությունն է խոստանում։ Դեռ գործ չկա արված, դեռ ընթացք չկա դրված, դեռ տեսանելի կերպով փոփոխություն չկա, բայց սրտեր քննող Աստված տեսնում է իրերն ու իրավիճակները եւ պատասխանում անմիջապես։ 14-րդ համարում նայեցեք այդ պատասխանը ինչպես է արտահայտվում։ Եվ Տերը արթնացրեց, հետաքրքիր բառ է։ Սաղաթիելի որդի Զորաբաբելի հոգին, այսինքն քաղաքական իշխանություն։ Հովսեդեկի որդի Հեսու քահանայապետի հոգին, հոգևոր իշխանություն։ Եվ ժողովրդի եւ ամբողջ մնացորդի հոգին։ Ու գնացին ու աշխատեցին իրենց Աստծո զորքերի Տիրոջ տան վրա։ Եվ որ Աստված ինչ որ բան է ասում, նաև պետք եղած զորությունն ու միջամտությունն, առաջնորդությունն ու օգնությունն է տալիս, որբեսի հնազանդությունը գործնականում կարողանանք ավարտին հասցնել։ Մեր կյանքի բոլոր վիճակների մեջ չկա մի պարագա, ուր Աստծո արթնացնող ձեռքը կարելի չլինի միջամտելու եւ օգնելու մեզ, որ մենք կարողանանք կանգնել եւ գործը ավարտին հասցնել, այն գործը, որի համար կանչված ենք ապրելու եւ անելու։ Մեկ անգամ եւ ընդմիշտ մեր բոլոր վիճակների համար Աստված մի պատկեր գծեց, որբեսի երբ որ մեր ոտքի տակ հողը թուլանա, մեր ոտքերը թուլանան, իրերն ու իրավիճակները փոխվեն, մեր հայացքը պահենք Աստծո կատարած գործին, խաչին Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Երբ որ այս ուղիղ հայացքը, մնայուն հայացքը պահում ենք խաչին, ինչ էլ լինեն իրավիճակները, խաչը եւ խաչի վրա կատարված գործը, խաչյալը, մեր փրկիչը մեզ պետք եղած հիշողությունն ու հիշեցումն է տալիս, որ այս աշխարհի վրա չկա ոչ մեկ բան, որ մենք չկարողանանք կատարել, ինչ որ Աստված մեզ պատվիրում է։ Աստված Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով լուծեց մեղքի հարցը։ Եվ եթե այսօր դու քո կյանքիդ իրավիճակների մեջ, քո մտքիդ մի անկյունում մտածում ես, որ ես մեղավոր մեկն եմ, Աստված ինձ երբեք չի կարող ընդունել, Աստված ինձ երբեք չի կարող լսել, Աստված երբեք ինձ համար տեղ չի կարող պատրաստել, նայիր խաչին, նայիր խաչյալին։ Աստված մեր փոխարեն, իմ փոխարեն, քո փոխարեն, իր զավակը զոհեց, որբեսի մենք այսօր կյանքի նորոգության ճանապարհների մեջ ապրենք։ Այն ինչ որ մենք ի վիճակի չէինք անելու, Տեր Հիսուս Քրիստոս խոնարհվեց եւ իր ինքնազոհ կյանքով ավարտին հասցրեց։ Ավետարանը իր մեծությամբ ու գեղեցկությամբ,
ավետարանը նրա մասին է, և այս բեմը միշտ և մնայուն գանչված է լսելի դարձնելու ավետարանը։ Եթե այսօր սրտիդ մեջ տագնապ կա, անխաղաղ վիճակ կա, նայիր խաչին, նայիր խաչին։ Աստված իր որդիով մեզ տվեց խոստում, ես ձեզ հետ եմ, զորացնելու, առաջնորդելու, որբեսի այն ճանապարհը, որի մեջ կանչեց, նաև օգնի, որ կարողանանք քայլել և ավարտին հասցնել այն կյանքն ու ընթացքը, որ մեզ է տրված։ Հիմա վերադառնանք մեր հատվածին։ 14-րդ համարում Աստված արթնացնում է մարդկանց հոգիները։ Աստված պետք եղած ձևով առաջնորդում է, որբեսի կարողանան կյանքի այդ ընթացքի մեջ ապրել համապատասխան, գործել համապատասխան և տեսանելի արդյունք ցույց տան իրենց կյանքում։ Եվ նրանք եկան ու գործեցին իրենց Աստծո զորքերի Տիրոջ տան վրա։ Աստծո արթնացնող ձեռքը և այն ազդեցությունը միայն զգացմունքային հողի վրա չէր, որ մնաց։ Մարդիկ կյանքով ու գործողությամբ ցույց տվեցին, թե ինչ է նշանակում հնազանդվել։ Հոգևոր զարթոնքը, հոգևոր արթնությունը վերածվեց գործնական աշխատանքի, շարժման, կյանքեր փոխող ընթացքի։ Հնազանդությանն ի պատասխան Աստված զղջացող հոգիները առավ, բարձրացրեց և իրենց հավատարմությունը հաստատեց գործով ու գործնականում։ Տերը շարժեց նրանց հոգիները, որպեսզի կարողանան իրենց ապաշխարությունը գործնականում ի ցույց դնել։ Բայց սա ևս Աստծո շնորհքն էր։ Այս հնազանդությունը իրենց ուժով չէր, Աստված էր, որ իր հոգիով գործեց, ներգործեց և օգնեց, որպեսզի կարողանան ապրել ու իրենց ընթացքը ապահովել։ Փիլիպպեցիներին ուղված նամակի մեջ կարդում ենք, որ թե կամենալը, թե կատարելը ամեն բան Աստծուց է և միմիայն նրա միջոցով։ Մի կարևոր բառագաբակցություն կա այստեղ, որ ուզում եմ նաև այս հատվածի մեջ դրա վրա ուշադրություն դարձնենք։ Նայեցեք ինչ է ասում. Աստված արթնացրեց այս հոգիները, գնացին, աշխատեցին իրենց Աստծո, հետո նկարագրում է, ով է այս Աստվածը, ինչպիսի մեկն է նա, զորքերի Տիրոջ, զորքերի Տերն է նա։ Բառագաբակցությունը շատ ենք օգտագործում։ Երգերի մեջ, խոսակցությունների մեջ, նույնիսկ փորձում ենք բնագրի բառերը օգտագործել, Եհովա Սաբաոֆթ, հավանաբար լսել եք։ Եվ այս բառագաբակցությունը իսկապես Աստված ճանաչողության ուղի է բացելու այսօր մեզ համար։ Ծանոթ ենք բառագաբակցությանը, վստահ եմ մեկնություններն էլ եք լսել, բայց նայեցեք մարգարեական խոսքը այս հատվածի մեջ ինչպես է ներկայացնում Աստծուն։ Այս բառը նշանակում է բանակներ կամ զորքեր, որի հրամանատարը Տերն ինքն է, և Իսրայել իր ապրած բոլոր ժամանակների մեջ, իր կողքը եղող ժողովուրդների օրինակները նայելով, տեսնելով, թե այդ չաստվածների և բազմաստվածության մեջ նրանք ինչպես էին առաջնորդվում, հստակ կերպով ցույց տվեց առավելությունը, մեծությունը և իրենց պաշտած Աստծո ով լինելը։ Հակառակ որ այս արտահայտությունը առաջին անգամ հանդիպում ենք պաշտամունքի մթնոլորտի մեջ, և գիտեք որտեղ, առաջին թագավորաց առաջին գլուխ 3-րդ համարում։ Եղկանա անունով մեկը, աստվածավախ, ամեն տարի գնում էր սելով Տիրոջը պաշտելու,
Եվ այդ Տիրոջը արտահայտությունն ասում է զորքերի Տիրոջը պաշտելու։ Առաջին անգամ այս բառագաբակցությունը տեսնում ենք պաշտամունքի, Աստված պաշտության մթնոլորտի մեջ եւ այն իմաստով, որ մենք բոլորս սովորենք ճանաչել նրան, ում պաշտում ենք, ճանաչել նրան իր էությամբ, իր մեծությամբ, իր գեղեցկությամբ եւ Աստված ճանաչողությունը պաշտամունքի մեջ եւ պաշտամունքի միջոցով է բացվում, բացահայտվում եւ ընկալելի դառնում, երբ որ այդ պաշտամունքը խոսքի վրա եւ խոսքի միջոցով է առաջնորդվում։ Բայց ժամանակների ընթացքում այս բառագաբակցությունը դարձավ ավելի զինվորական բառամթերք եւ Տերը ներկայանում է որպես հրամանատար, որ առաջնորդում է երկնային իր զորախումբը պաշտպանելու համար իր ժողովրդին։ Մարգարեական գրքերի մեջ գրեթե 300 անգամներ ամբողջ 5 դագարանի մեջ այս արտահայտությունը միշտ մատնանշում է Աստծո գերիշխանությունը հանդեպ մնացած բոլոր ուժերի, որ կան տեսանելի կամ անդեսանելի։ Բայց ժամանակի ընթացքում հետաքրքրականորեն այս բառագաբակցությունը նոր իմաստ ու տեսք ստացավ եւ վերջակետ դրեց այն Աստծուն, որին պաշտում ես, այն Աստծուն, որին հավատում ես, այն Աստծուն, որին վստահել ես կյանքդ, նույն ինքը Տերն է, տիեզերքի, տեսանելի եւ անդեսանելի, բոլոր արարածների վրա։ Մարգարեական խոսքը ճիշտ սա է մատնանշում, ցույց տալու համար, որ նա ով ասում է ես ձեզ հետ եմ, նա է շարժում իրերն ու իրավիճակները, նա է իր մատով, իր ձեռքով տիեզերքը կառավարում ու ղեկավարում, նա է, որ տիրում է, նա է, որ իշխում է։ Գիտեք, սա ինչ քաջալերական խոսք էր այդ ժողովրդի համար։ Եզրասի գրքում շատ հստակ ձևով տեսնում ենք, որ ժողովուրդը վախ ուներ արտաքին թշնամիներից։ Եվ այս խոսքը ես ձեզ հետ եմ, եւ պետք եղած հոգին արթնացնելու, եւ ուժը, եւ նաեւ այն անունը, որով ես ձեզ հետ եմ, մեծ ուժ, սփոփանք, մխիթարություն ու քաջալերանք էր այդ ժողովրդի համար։ Ժամանակի ընթացքում Զորաց Տեր անվան մեջ կամ Զորքերի Տեր անվան մեջ ոչ թե ռազմական, այլ տիեզերական նշանակությունը շեշտվեց։ Աստված որպես տիեզերքի եւ բոլոր ուժերի վրա իշխող Տեր, մեծ զորությունների Տեր, ամենազոր Տեր, երբ որ այս արտահայտությունն ու այս բառագաբակցությունը օգտագործում ես, կանգնում ես մեկի առջև եւ տալիս ես այն մեակի անունը, որ տիրում է, որ իշխում է։ Երգում ենք, չէ՞, տիրում ես դու, դու ես հզոր Աստված, տիրում ես դու։ Հնազանդությանն ի պատասխան Աստված ժողովրդին անվանում է իմ մնացորդը, հավատարիմ մնացորդը, մնացորդ, որ հավատարիմ պիտի շարունակի իր կյանքն ու ընթացքը Աստծո առաջ։ Այս արտահայտության մեջ Աստված ցույց է տալիս նաև այն միակին, որ ժամանակների վերջում պիտի աշխարհ գար, իր որոշած ժամանակին պիտի աշխարհ գար եւ պիտի քաջալերեր ու հորդորեր ճանաչելու նրան, մոտենալու նրան, եւ քանի որ մեղքի պատճառով եւ մարդկային անօգնականության պատճառով որևիցե մեկս ի վիճակի չէինք դա անելու, Աստված զորությունների Տերը մարդացավ, մեզ նման եղավ, մեր մեջ եղավ, մեզանից մեկը եղավ, բայց առանց մեղքի, որպեսզի կարողանանք արտոնություն, համարձակություն եւ հնարավորություն ունենալ գնալու դեպի իրեն։ Հետաքրքրական է տեսնել, որ Տեր Հիսուս իր
ուսուցումների ու խոսքերի մեջ միշտ քաջալերում էր. նախ փնտրեցեք Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը, եւ մնացած բոլոր բաները ձեզ պիտի տրվի։ Աստծո արքայությունը եւ նրա փառքը փնտրելը այն միակ բանն է, որ բերում է, առաջնորդում է եւ մեզ վստահաբար մնայուն բավարարվածություն է տալիս մեր հոգիների համար, մեր փնտրտուքների մեջ, մեր փափագների մեջ, մեր աղոթքների մեջ։ Ինչպես մարգարեի օրերում, այնպես էլ այսօր, եթե Աստծո հրավերը լսելով եւ իր խոսքին հնազանդ կյանք ապրելով շարունակենք մեր կյանքը իր օգնությունն ու առաջնորդությունը խնդրելով, Աստծո խոստումը այսօր նաեւ մեզ է վերաբերվում։ Եթե մարգարեի օրերում Աստծո տունը կառուցելը ֆիզիկապես նշան էր Աստծո ներկայության, այսօր մենք կարիք չունենք շենքեր ու շինություններ բարձրացնելու։ Աստված իր տունը կառուցեց իր որդու միջոցով։ Նա է գլուխը, եկեղեցու, իր մարմնի, նա է որ եկավ, նա է որ իր կյանքով ու ընթացքով մեզանից յուրաքանչյուրի համար օրինակ եղավ։ Հովանու ավետարանում կարդում ենք եւ բանը մարմին դարձավ ու մեր մեջ բնակվեց ու տեսանք նրա փառքը, փառք, որ հորից ունի միածինը լի շնորհով ու ճշմարտությամբ։ Նրանում Աստծո փառքը մարմնավորվեց։ Նա է աներևույթ Աստծո պատկերը, ասում է Պողոս առաքյալ Կողոսացիներին ուղված նամակում։ Ամեն բան նրանով ու նրա համար է ստեղծվել։ Եվ Աստծուն հաճելի եղավ, որ Աստծո ամբողջական լիությունը նրա մեջ բնակվի։ Այսօր Աստծո տունը շենք չէ։ Աստծո տունը շինություն չէ, այլ Քրիստոսի մարմինը, եկեղեցին, որի համար Աստված մեծ գին վճարեց։ Այսօր եւ մնայուն բոլոր օրերի համար հետհայացք նետելով խաչին, բայց նաեւ Տեր Հիսուս Քրիստոսի վերջին հորդորներն ու հրավերը լսելով, ինչպես որ այսօր պաշտամունքի մեջ լսեցինք, ամեն իշխանություն ինձ է տրված։ Երկնքում եւ երկրի վրա։ Սորությունների Տերը, նույն ինքը մեր փրկիչն է, որի համար մարգարեական խոսքը ասվել էր եւ ավետարանները կրկնեցին, նա պիտի կոչվի Էմանուել, որ նշանակում է Աստված մեզ հետ։ Տեր Հիսուս Քրիստոսի մարմինը, Աստծո եկեղեցին նոր տաճարն է, որտեղ մարդիկ փորձառաբար պետք է ճանաչեն Աստծուն, մոտենան Աստծուն, եւ այդ մոտեցումը, ճանաչողությունը պետք է օգնի, որ մենք ուրախությամբ հնազանդվենք եւ ապրենք իր խոսքի համաձայն եւ վայելենք իր ներկայությունն ու առաջնորդող զորությունը մեր կյանքի բոլոր վիճակների համար։ Աստծո ներկայությունը հանգչում է բոլոր նրանց վրա, ովքեր այդ հնազանդության կյանքի մեջ ուրախությամբ, ցնծությամբ, ոգևորությամբ ապրում են փնտրելու, փառավորելու նրա սուրբ անունը։ Առանց փոխված սրտի եւ առանց գործնական հնազանդության անհնար է փնտրել, փափագել կամ վայելել Աստծո մշտական ներկայությունը։ Բայց երբ որ լսում ու հնազանդվում ենք Տիրոջ խոսքին, նույն Տերը, զորությունների Տերը, այսօր ամեն մեկիս ասում է. ես քեզ հետ եմ։ Թող Աստված օրհնի ամեն մեկիս։ Եվ եթե կյանքի պարագաների մեջ այս կապը, այս հաղորդակցությունը որևիցե ձևով կտրվել է կամ երբեք չէ եղել, այսօր է օրը խոնարհվելու եւ Աստծո առաջ գալու բաց սրտով, անկեղծ հավատքով, խնդրելու, որ ինքը մեր հոգին արթնացնի եւ մեզ զորացնի, որպեսզի կարողանանք մեր շուրթերի վրա առնել իր անունն ու ասել. զորությունների Տեր, ամենակարող Աստված,
փրկիչ իմ, առաջնորդիր ինձ։ Ամեն։ Եկեք որպես այս պատգամին մեր գործնական արձագանքը ոտքի կանգնենք եւ լռության մեջ մեր լուր աղոթքը բարձրացնենք առ Աստված, մինչ երգչախումբը կմիանա եւ մեզ կառաջնորդի երգելու։ Թող որ սիրտս դառնա Սուրբ Հոգու տաճար։ Եվ պիտի ամփոփենք նաեւ զորությունների Տիրոջ համար երգելու եւ ասելու. Տիրում ես դու ես հզոր Աստված, տիրում ես դու։ Ամեն։